ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, մարդիկ ընդամենը ուզում են մտնել իրենց հարազատ թատրոն աշխատել, մուտքը փակ է։ Ես վաղուց հետևում եմ, ուրեմն Գոյ թատրոնի հետ կապված բոլոր այս իրադարձություններին, եւ այն ժամանակ էլ եւ հիմա էլ դեմ եմ այս ապօրինի գործողություններին։ Ես կոչ եմ անում եւս մեկ անգամ Կրթության եւ գիտության մշակույթի սպորտի նախարարությանը, հատկապես նախարար Տիկին Ժաննա Անդրեասյանին եւ նրան կառավարող Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի կողմից Արայիկ Հարությունյանին, որ վերջ տան դադարեն այս ապօրինի գործողությունները։ Սա միտումնավոր ծրագիր է Գոյ թատրոնը վերացնելու։ Ընդհանրապես վերջի ժամանակները մենք նկատում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում նպատակ է դրված մշակույթային օջախները վերացնելու։ Ինչով է դա պայմանավորված, ինչ ծրագրեր են նրանք մշակում, մենակ Աստված գիտի, բայց ամեն ինչ ունի չափ ու սահման։ Տարիներ շարունակ, 35 տարի է այս թատրոնը գոյատևում է այստեղ, իրենց դահլիճում։ Դերասանները, արտիստները, բոլորը աշխատում են։ Ով է տվել ձեզ իրավունք վերացնել թատրոն։ Մարդիկ ջանքեր են, ջանք չեն խնայում, տարիներով շարունակ աշխատում են, որպեսզի ստեղծեն մշակույթային օջախ։ Չկա մշակույթ, չկա ազգ, սա ապօրինի գործողություններ է, գործունեություն է։ Դադարեցրեք այս ապօրինի գործողությունները, հերիք է այս ժողովրդին, այս մշակույթի գործիչներին պառակտել, խափանել նրանց բնականոն աշխատանքը, եւ ես կոչ եմ անում, նորից եմ կրկնում, որ վերացրեք եւ դադարեք այս գործողությունները, հերիք է։ Ամեն ժամ հենց այսօր փոխնախարար Դանիել Դանելյանն ասաց, որ փոխզիջման չեն գնալու։ Սա ուրեմն խայտառակություն է, եւս մեկ անգամ կարող եմ ասեմ, Կրթության, Մշակույթի, Գիտության, Սպորտի նախարարության կողմից պարզապես խայտառակություն է։ Չկա որևէ մի երկրում, որպեսզի Մշակույթի նախարարությունը իր թատրոնը, մշակույթային օջախը փակի։ Պաճառը ո՞րն է։ Եթե կա լուրջ պաճառներ, ապա թող բերեն, հա, ասենք, ներկայացնեն դրան փաստերով, ո՞րն է պաճառը, որ դուք ուզում եք այս մարդկանց գործունեությունը, ուրեմն սահմանափակել, ամեն ինչ անել, որպեսզի Գոյ թատրոնը փակվի։ Ի՞նչն է պաճառը։ Ի՞նչ ամբիցիան է այստեղ առաջ տարվում Սունդուկյան թատրոնի տնօրենի, թե աշխատակազմի ղեկավարի, որը նախկինում եղել է Կրթության, Գիտության, Մշակույթի նախարարի, ուրեմն պաշտոնում։ Ի՞նչ ծրագիր եք դուք տանում։ Ես կոչ եմ անում ձեզ, իշխանություն, վերջացրեք այս ազգակործան գործունեությունը, հերիք է, թողեք մարդիկ աշխատեն, թողեք մարդիկ իրենց աշխատանքը տանեն, մշակույթը զարգացնեն, կրթություն, մշակույթային կրթությունը զարգացնեն։ Ինչ եք, ինչ նպատակ եք դրել, ինչ պետք է լինի այստեղ, որ Գոյ թատրոնը ձեզ խանգարում է, ինչ եք դուք բերելու այստեղ, ինչ ծրագրեր եք, ահա, ձեռնարկել, որ ուզում եք անպայման այս թատրոնը, ուրեմն, ավարտի գործունեությունը։ Փոխանակ ստեղծեք, քանդում եք, դուք բացի, ուրեմն, քանդելուց ոչ մի բան չեք ստեղծում, դուք բացի քանդելուց մենակ ավիրում եք, ոչ մի բան չեք ստեղծում, անում եք ամեն ինչ, որպեսզի այս մարդիկ մնան, ուրեմն, առանց աշխատանքի, թողեն, ինչպես մեր բոլոր շատերը մշակույթային գործիչները գնան երկրից, չգիտեմ, սա ինչ ձև է, սա խայտառակություն է, սա ամոթ է, ամոթ է, ու էլի եմ ասում, նորից եմ կրկնում, Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարար Տիկին Ժաննա Անդրեասյան, ձեզ կառավարող Արայիկ Հարությունյանը, որ այսօր վարչապետի աշխատակազմի ղեկավար է, դադարեցրեք այս ծրագիրը, վերջացրեք, ամոթ է, հերիք է, ուրեմն ազգակործան գործունեությամբ զբաղվեք եւ վերացնեք հայկական մշակույթը, կլինի դա թատրոն, կլինի դա այլ մշակույթային օջախ, վերջ տվեք, սա ամոթ է ուղղակի։ Այստեղ կողքը Ֆրանսիայի դեսպանատունն է, այն կողքը Իտալիայի դեսպանատունն է, մի հատ գոնե դուրս գան այս դեսպանատան ներկայացուցիչները, տեսնեն, թե ոնց է Հայաստանում վերացվում հայկական, ուրեմն, մշակույթը։ Սա նույն գործելա ոչն է, որը եղել է Օսմանյան կայսրության ժամանակ, երբ որ թուրքերը մտել են, սկսել են վերացնել մտավորականներին։ Դուք նույն գործունեությունն եք ծավալում, մենք գիտենք, որ դուք ծառայում եք ադրբեջանական թուրքական իշխանություններին, վերջ տվեք սա, ամոթ է, իշխանությունները փոխվելու են,
Ղեկավարության ղեկավարությունները փոխվելու են, բայց մշակույթի գործիչները, թատրոնները շարունակելու են իրենց բնականոն գործունեությունը։ Մի արեք այն, որի համար հետո պատասխան եք տալու։ Վերջ տվեք, եւ ես համարում եմ ապօրինի գործունեություն, եւ ես կոչ եմ անում իմ բոլոր գործընկերներին, ովքեր ներկայացնում են հայկական մշակույթը, կլինի դա թատրոնի ներկայացուցիչ, կլինի դա ուրեմն երկարվեստի ներկայացուցիչ, բոլորը կան կանգնեն գոյ թատրոնի կողքին եւ ամեն ինչ անեն, որպեսզի այս գործունեությունը, այս ազգակործան մշակույթային գործունեությունը դադարեցվի։ Հերիք է, ամոթ է, ու նորից եմ ասում, ամոթ ձեզ։ Շնորհակալ եմ։